ուրեմն մեր տեսակետը կրկնեմ ձեզ ես ենթադրում եմ նաև ձեր տեսակետը Հայաստանի Հանրապետության գերակա շահն է դա նշանակում է որ ուրեմն այդ իմաստով դուք ինչպես մենք կամ հակառակը եւ մենք ինչպես դուք պաշտպանում եք Հայաստանի անկախությունը հոգեբանորեն ուրեմն գաղափարապես պաշտպանում եք ներքին ձեր ներքին ընկալումներով պաշտպանում եք նաև եթե պետք լինի ֆիզիկապես որտեղ այդ պետականությունը պետք է պաշտպանվի եւ նա պետք է լինի ինքնիշխան սուվերեն ասեմ որ սա շատ ավելի կարեւոր է քան անկախություն տերմինն է կամ հասկացությունը որտեղ դուք կարող եք ունենալ մենք կարող ենք ունենալ պետականության բոլոր ատրիբուտները ասենք դրոշակ կարող ենք ունենալ օրհներկ ինչպես որ ունենք եւ նման բաներ ինչ որ պետականության հատկանիշներ են բայց չլինենք մեր երկրում ինքնիշխան տարածքը ուրիշն է տնօրինում հանքերը ուրիշի սեփականությունն են ուրեմն մայրենի լեզուն դուրս է մղված շրջանառությունից կամ ուրեմն գավառական խոսակցությունն է ժարգոնը կամ ռսախարն ինչ որ հայերեն անհասկանալի եւ այլն Եվ այսպես պետականության հանդեպ կա ոչ այնքան հարգալից վերաբերմունք, ինչպես մենք տեսնում ենք։ Եվ 5-րդ շարասուններ թափառում է փողոցներում անտեր շան նման, այդպես էլ է լինում, կամ թուրքի շան նման, կամ ռուսի քաձի նման, կներեք բառի համար իհարկե։ Ուրեմն սրանք մեզ պիտի հուշեն, որտեղ մենք ապրում ենք ճակատագրական օրեր եւ աշխարհից մենք մեկուսացված չենք։ Ինչու մեկուսացված չենք, որովհետև համաշխարհային քաղաքական գործընթացը այնպիսին է, որ գլոբալացված աշխարհում յուրաքանչյուր իրադարձություն ազդում է ուրեմն աշխարհի մի կետից դեպի մյուս կետը եւ այդ իմաստով աշխարհը ամբողջական է։ Դուք տեսեք, ուրեմն հիմա աշխարհում հասկանալի է, որ տարբեր ժողովուրդներ, պետություններ շատ քիչ բացառություններով շունչները պահած նայում են, ովքեր ուզում են ազատագրվել, նայում են ուկրաինական բանիկի հաջողություններին եւ անսահման հաջողություն են ցանկանում ուկրաինական ժողովրդին, նրա գեներալիտետին ու զինվորականին, որովհետեւ այստեղ լուծվում է համաշխարհային չարիքի, որ ռուսական կայսրությունն է, որ կոնկրետ իմաստով հաջորդի պետականության ողերիմ թշնամին է, նաեւ մեր ժողովրդի մի հատվածի ողերիմ թշնամին է, որտեղ տասնամյակների ընթացքում համոզել է աճեցրել արմիաշկեկի հսկայական բազմություն, ռուսական կրթությունով, ռուսական մտածողությունով, ռուսական վերաբերմունքով եւ ռուսական պատրիոտիզմով, նույնիսկ զավեշտ է լինում, երբ որ ուրեմն այդ չափորոշիչներով վերաբերվում են Հայաստանի Հանրապետությանը։ Ուրեմն սա էլ կա, իհարկե, բայց սրանք իրողություններ են եւ դրա արդյունքները մենք տեսանք։ Դրա արդյունքները մենք տեսանք 20 թվականի 44-օրյա պատերազմում հայ ուրեմն տկետ ճարբակալած գեներալիտետի գործնեության արդյունքով, որոնց մեծ մասը ռեալիզացրեց ռուսական շահ, նրա պահանջով Հայաստանի բանակը տարապարտության, իսկ մի մասը պատերազմից հետո շարունակեց Հայաստանի պետականության դեմ կատաղի կուզեք ասենք թուրքի շան նման կամ ուզում եք ասենք ռուսի ուրեմն ձիու նման շարունակեցին կռիվը Հայաստանի անկախ պետականության դեմ, բայց շնորհիվ հայ ժողովրդի առողջ հատվածի տոկուն եւ ուրեմն կամային հատկությունների պետականության անկախությունը մենք կարողացանք ձեզ հետ միասին փրկել եւ ավելին 4-5 տարվա մեջ պատերազմից հետո օրի դժվարին պայմաններով միջազգային հարաբերությունների բարդագույն շրջանում ռուսական դավատիվ թուրքական արշավների ձևով սրանք միասին են իրար հետ գործում կարողացանք ամրապնդել նաեւ մեր պետության ոչ միայն անկախությունը այլ բարձրացնել նրա ինքնիշխանությունը կամ սուվերենիտետը հիմա իսկապես առանց որևէ չափազանցության կարծում եմ որ յուրաքանչյուրի հայացքը մտովի ոչ միայն Հայաստանի սահմանների վրա է Սև լճում կամ Ջերմուկի բարձունքների դիմաց դա բնական է կամ էլ այսպես կոչված ռուսական ոճրային միտքը Մեղվի Միչանսկի մասին որը ունի թուրքական
ադրբեջական ներշնչանք, բայց ռուսական նախագիծ է, ուրեմն սրա զուգահեռ կարծում եմ, որ ձեր միտքը հարված է դեպի նաև ուկրաինական բանակի գործողություններ եւ հատկապես այսօր ուրեմն Սաուդյան Արաբիա, որտեղ ընթանում են ամերիկա-ուկրաինական բանակցություններ եւ որտեղ լուծվելու են շատ հարցեր։ Ուրեմն սա ընդհանրապես, բայց մենք ասեմ հետեւյալը, ինչու ես այս հատվածը ձեզ համար երկարացրեցի։ Ես ուզում եմ ասել, որ հիմա փլուզվում է հին աշխարհակարգը եւ փլուզվում է հին աշխարհակարգի սյուներից փտած ոչռային միսիոներից մեկը, ինչպես Օսմանյան կայսրության սյունը փլվեց առաջին համաշխարհային պատերազմի տարիներից եւ դա Ռուսաստանն է։ Ուրեմն մնացած իր բոլոր ողակալությամբ, հետամնացությամբ եւ ջիվաղային ուրեմն դիվանագիտությամբ, վարվելակերպով, ինչը դուք տեսաք Հայաստանի լեռներում 4 տարի առաջ, ինչը դուք տեսնում եք Ուկրաինայի դաշտերում ռուսական բանակ կոչվածի չարագործությունների տեսքով։ Ուրեմն սրանք փաստեր են, իրողություններ են, ովքեր որ ուղեղ ունեն, անշուշտ եւ ովքեր հայրենիքի հանդեպ սեր ունեն, իսկ մեզ մոտ հայրենիքի հանդեպ սերը անպայման պիտի զուգադրվի պետականության եւ նրա ինքնիշխանության հանդեպ հոգատարությամբ, նա պաշտպանելու մեծ պատասխանատվությամբ, ուրեմն այս բոլորը դիտելի է, տեսնելի է եւ այլն։ Եվ այսպես ես կարծում եմ, որ մեր ժողովրդի հսկայական մեծամասնությունը դա լինի Հայաստանի Հանրապետությունում, թե աշխարհասփյուր հայության մեջ տեսակետը մեկն է եւ մեր ուրեմն այդ մեր ժողովրդի այդ հսկայական մեծամասնության զանգվածը իր արքաների փառքի հետ է, Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության հետ է։ Հիմա անցնեմ առաջ, տեսեք ինչ է լինում, բանակցություններն սկսվել են Հանրապետական կուսակցության տեխնացուի հաղթանակից հետո, հատկապես հունվարի 20-ից հետո, տեսնում եք աշխարհում մեծագույն դեղաշարժեր են եւ ամերիկացիները այսպես ցնցում են իրենց նոր որոշումներով, նոր հայտարարություններով զգաստացրել են աշխարհին եւ ցնցում են համաշխարհային քաղաքական կարգը եւ որոնվում է նոր աշխարհակարգ։ Ասեմ հետեւյալը, որ նոր աշխարհակարգը հաստատում է ուրեմն լինելու է տևական, ժամանակ շատ պահանջող, ներվերի, ռեսուրսների պայքար եւ կարող է տասնամյակներ տևել։ Դա ինչ է նշանակում մեզ համար կոնկրետ, որտեղ ինչ է լինի, բնականաբար յուրաքանչյուր ժողովուրդ զբաղված է առաջին հերթին իր հարցերով եւ յուրաքանչյուր ժողովուրդ պետք է ունենա պետական էգոիզմ։ Ես ձեզ առաջարկում եմ հայերիս ունենան պետական էգոիզմ, չի կարելի անընդհատ ուրեմն ուրիշի սմբակների, արշավանքների համար 100,000-ներով կոտորվել եւ հետո գլուխ կովել նրա համար անշնորհք մի մեկի համար, որը երբեք շնորհակալ չեղավ օգտագործելուց բացի ոչ մի բարիք կամ դրական բան չարեց այդ առումով։ Եվ հիմա շարունակում է նույն ուրեմն հանցագործ վերաբերմունքը, փոխելով մեր գիտակցությունը ձեր այլասերելով, մեր ընկալումները, մեր զգացմունքները եւ այլն եւ այլն։ Բայց հիմա դա թողենք մի կողմ եւ ընդունենք ձեզ հետ միասին, որ մենք վերակառուցման կարիք ունենք։ Դրա համար իմ առաջարկն ինչ է, արդեն 2-3 շաբաթ է տարբեր տեղերում կրկնում եմ, հետևյալն է, որ ճիշտ է, որ այդ աշխարհակարգը տևական է լինելու, հետևաբար մեր հաղորդակցությունը ձեզ հետ միայն աշխարհակարգի վերլուծությունով չէ, որ պետք է լինի։ Հիշեցնեմ հետևյալը. մենք այսօր ձեզ հետ միասին ինչպիսի պետականության հիմքեր կդնենք կամ ինչպես կամրացնենք Հայաստանի Հանրապետության հիմքերը, նրա ինքնիշխանությունը ինչքան բարձրացնենք, նրա սահմաններն ինչքան անառիկ կլինեն, տասնամյակներով հետո մենք կունենանք առաջին հզոր, անպարտելի, արժանապատիվ Հայաստան։ Հակառակ պարագայում կունենք Ղարաբաղյան կլանի ստեղծած Հայաստան, անարդար, անհավասար, կողոպուտի, թալանի, մարդասպանությունների եւ բնականաբար մարտական ընդհարումների ժամանակ պարտվող Հայաստան։ Ուրիշ ճանապարհ չկա։ Մենք պիտի սա ականջներիս օղ անենք։ Սա նշանակում է, որ
մենք այսօր պետք է լրջանանք, հասկանալով, որ աշխարհի կարգը մեզնից չի կախված, եւ մենք աշխարհում շատ մեծ դերակատար չենք, բայց մեր ճակատագրի տերը մենք ենք։ Մենք ենք եւ պիտի լինենք մենք, բացառապես մենք, գերեզմանելով ցանկացած այնպիսի բան, ինչը քաղաքական կողմնորոշումն է։ Քաղաքական կողմնորոշումներ այլասերում է մեր մտածողությունը, ջարդում է մեր կամքը եւ ուրեմն ուղեղը փակում է աշխատելուց եւ հնարավոր չի նման կողմնորոշումային գիտակցությունով նոր բան մտածել, նոր պայքար ունենալ եւ այլն, եւ ուրիշի թրի ծայրից կախված, եւ առաջին հերթին ռուսական թրի ծայրից, որը հաջողությամբ վերջին շրջանում մենք կարծես թե առայժմ հաղթահարում ենք։ Հիմա ասեմ հետեւյալը, ինչ է իմ ասելիքի իմաստը։ Ես ձեզ դիմելով ասում եմ հետեւյալը եւ քրիստոնյա ժողովրդավարական գուսակցությունը դիմելով ասում է ձեզ հետեւյալը, որ մենք պետք է վերականգնվենք առաջին հերթին մեր հոգու մեջ, մեր գիտակցության եւ մեր ուրեմն մտածողության մեջ, մեր զգացմունքի մեջ, եւ դրանք պիտի լինեն բացառապես հայկական։ Ռուսական կրթությունը աղետալի է կամ օտար կրթությունը աղետալի է սպարակայում։ Իհարկե խոսքս չի վերաբերվում նրանց, ովքեր հանգամանքների բերումով հայկական կրթություն չեն ստանում։ Դա բոլորովին ուրիշ բան է, բայց ձգտումը պետք է լինի։ Բոլոր տեղերում ձգտում պիտի լինի, իսկ որտեղ որ հնարավոր չի, ուրեմն պիտի դա նվազագույնի հասցնել։ Եվ ընդհանրապես խայտառակ բան է Երևանի կամ Հայաստանի փողոցներում ապրել ուրեմն ռուսերենով, ռուսական գիտակցությամբ, ուրեմն քայլել ռուսերենով եւ մտածել ռուսերենով, բարբաջելով բացառապես հայերենով եւ այլն։ Ուրեմն սա մեր իրողության մեջ կա եւ պետք է հաղթահարենք։ Իմ ասածի մեջ չկա դատապարտում, իմ ասածի մեջ կա վերլուծություն, իմ ասածի մեջ կա նաեւ ձեր կամքը ուրեմն եւ գիտակցությունը ուղղորդելու դեպի Հայաստան պետականաշինություն։ Դրա համար առաջարկս է, որ մենք մեր ուրեմն հաղորդումները լծորթենք հիմա ներքին զարգացման հիմնական խնդիրներով, այսպես ասեմ, ինչքան կունենանք, ինչքանով զարգացած արդյունավետ պետականություն, ինչպիսի մենք կունենանք տնտեսություն, արդյունաբերություն, գյուղատնտեսություն, հոգևոր մշակութային կյանք, ուրեմն թատրոններ, կինոներ եւ այլն բարձրաժեք կամ ցածրաժեք, ինչքանով կապրենք որպես ռաբիզ, ինչքանով կապրենք ռուսական բարդերով եւ գասպադա օֆիցերիա բառաչելով հարսանիքներ ու քեֆեր կանենք, այնքանով կունենանք կամ հաջողություն կամ անհաջողություն։ Սրանք պետք է քաղաքագետը ձեզ ասի եւ ուրեմն ասում եմ նաեւ կներեք բարի համար հայվանների համար, հատուկ ռուսականացած հայվանների եւ պետականության ինքնիշխանությունից սարսափած անասնացած բնազդով ապրող որոշ մարդկանց համար, որ չքվեն մեր էկրաններից եւ մեր ժողովրդին չխանգարեն, ովքեր չեն ուզում կարող են գնալ Մագադան, կարող են գնալ Սիկտիվկար, կարող են գնալ Կուբան, չգիտեմ որտեղ ուզում են։ Հայաստանն ինքնիշխան է եւ Հայաստանի պետականությունը պիտի վերականգնվի լրիվ ծավալով, բովանդակությամբ լինի եւ նա լինի ինքնիշխան պետություն, որի իրավունքների մեջ է որևէ պետության հետ հարաբերվելը, որևէ պետության իր երկրից դուրս մղելը, որևէ բարեկամի հայրենի պետություն հրավիրելը, հարաբերվելը կամ չհարաբերվելը, դա ինքնիշխան պետականության ատրիբուտն է։ Այդպիսի պետության եւ ժողովրդի իրավունքն է ում զենքով զինվել եւ ում դեմ զինվել եւ ուրեմն մենք պիտի նկատի ունենանք, որ նրանք ովքեր Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ են, Հայաստանի բանակը պետք է պատրաստ լինի ցանկացածի դեմ գործողություններ անելու եւ ոչ մի նշանակություն չունի թե այդ բանը դրանք թաթարական, եվրոպական, չգիտեմ ինչ, աֆրիկական, անտարկտիդայի եւ այլնի ազդակներից կամ տափաստաններից են գալիս։ Հայաստանի Հանրապետությունը բացառապես պետք է կարողանա իրեն պաշտպանել եւ պաշտպանել սեփական ժողովրդի ուրեմն կյանքը, բարեկեցություն եւ ապահովի զարգացում։ Իսկ մնացածը թե ում հետ թշնամի կամ բարեկամ կլինենք, դա մենք չէ որ որոշելու ենք, դա որոշելու է
համաշխարհային քաղաքականության ոսկե կանոնը կամ դաժան օրենքը, հավասարակշռության կամ բալանսի քաղաքականությունը, հավասարակշռությունն է, որ կարող է ուրեմն ստեղծել խնդիրներ, հավասարությունն է, որ կարող է ստեղծել հակառակը։ Եվ օրինակ բերեմ Ուկրաինայից։ Բոլորս էլ գիտենք, որ ուկրաինացիները եւ ռուսները ծագումով ըստ էության էթնիկական արմատներով գնում են դարերի հազարամյակների խորք, գուցե եւ մոտավորապես նույն ծագումն ունեն, բայց դուք տեսեք ոսկե հորդան ինչպիսի դաժանությամբ, թուրքական դաժանությամբ ոչնչացնում է, փորձում է ոչնչացնել ուկրաինական պետականությունը, բայց դրա մեջ առաջին հերթին ոչնչացնելով ուկրաինական ժողովրդին, ուկրաինացիներին, չճանաչելով նրա ինքնուրույն էթնոս կամաց լինելու իրավունքը։ Ես հիմա հարց եմ տալիս, եթե այս հարազատները, այս հարազատը չի խնայում իր հարազատին, բայց ես ինչու պիտի խնայի, եւ պատական չի, որ ուրեմն Արցախը այս ոչրագործը կազմակերպեց, հանձնեց Ադրբեջանին եւ Ղարաբաղյան կլանի ռուսականացած գավառական տկետ վերնախավին վերցրեց հանձնեց Բաքու։ Այսօր էլ փորձում է Բաքվից ապակայունացնել Հայաստանի Հանրապետությունը, որովհետև մի տարի հետո ընտրությունները դիմացն են եւ ազգային ժողովի հարցերը այստեղ պետք է լուծվեն։ Ուրեմն, ինչպես ասում է մեր սիրելի ժողովուրդը, եւ դա շատ 100%-անոց է, հարիվ չկա, ոչ էլ կա այստեղ ոչ մոնղոլ թաթարական Թաթարստան պիտի լինի եւ ոչ էլ խան է գալու, ոչ մեկը չի լինելու է ժողովրդի, ժողովրդի ինքնիշխան, Հայաստանի քաղաքացու ինքնիշխան կամքը եւ այդ կամքը պիտի ամրապնդի մեր անկախությունն ու ինքնիշխանությունը կամ սուվերենիտետը։ Հիմա ինչպես հարց է գալիս, իսկ ինչպես վերականգնվել։ Դրա մասին մենք պետք է շատ մտածել, բարեկամներ, որտեղ կրկնեմ, այսօրվա մեր ընտրությունը, այսօրվա մեր միջոցառումները, ուղենիշների սահմանումը ստեղծում է 50, 40, 100 տարի հետոյի Հայաստան, այն Հայաստանը, որի կարծում եմ, որ ուղղությամբ յուրաքանչյուր մտահոգ եք եւ որի ուրեմն ուղղությամբ ասելու եմ հետեւյալը, որ սա աստվածաշնչյան Հայաստանն է եւ ուրեմն այդ աստվածաշնչյան Հայաստան անպայմանորեն պետք է շարժվի դեպի ուրեմն իր ճակատագրին ընթառաջ, իսկ ճակատագիրը սահմանված է այն գլխից նոյան առասպել կամ իրականություն, ուրեմն աստվածընտիր ժողովուրդ եւ կամ իրականություն կամ առասպել, ինչպես կուզեք, դեպի այս իդեալը պետք է գնա, դրա համար բերեք դադարեցնենք այս խոսակցությունը, թե հայ ժողովուրդը ուր է գնում, ասեմ հստակ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության տեսակետով, իսկ այդ կուսակցությունը կեղերական կուսակցություն չէ, բնդումը հետևյալն է, հայ ժողովուրդ եւ Հայաստանը գնում են դեպի Աստված, եւ այդ իմաստով թող Աստված պահպանի Հայաստանը եւ ուրիշ ոչինչ։ Հիմա ինչպես գնալ դեպի այդ ճանապարհը։ Հասկանում եք ինչ կա։ Իհարկե սա շատ դժվար հարց է, վերջին հաշվով ճանապարհ որոնելը, յուրաքանչյուրս գիտեք, նույնիսկ անձնական կյանքում ուրեմն շատ դժվար է երբեմն սեփական ճակատագիրը տնօրինել եւ սեփական ապական որոշել, ուր մնաց պետության եւ ժողովրդի ճակատագիրը որոշելը։ Բայց ասեմ հայերի համար դա այնքան է դժվար չի։ Եթե մենք չլինենք աթեիստ, մենք եթե չվարակվեինք ռուսական բացիլով, վարակով, եթե մենք չլինենք Թուրքիայի տիրապետության տակ եւ չընթարկվեինք ցեղասպանության եւ հալածանքների եւ չդառնայինք ցեղասպանության համար դաժան ուրեմն ճանաչման համար ուրեմն էներգիան ու ռեսուրսը վատնող ժողովուրդ, եթե այսպեսին չլինեինք, մեր համար ամեն ինչ բարձ էր, ենթադրենք, որն է դա, այո, Հայաստանն աստվածաշնչյան է եւ Հայաստանում է արարվել համաշխարհային քաղաքակրթությունը, Հայաստանում է ստեղծվել համաշխարհային պատմությունը։ Սա քաղաքակրթության օրրանն է, ես դրա համար ինչ եմ առաջարկում ձեզ, ինչպես որ միշտ պայմանավորվել ենք, առաջարկում եմ ռուսերենով կա, անգլերենով կա ու կա, 1970 թվականին Լոնդոնում հրատարակված, ուրեմն The Greater Civilization, այդպիսի մի գիրք կա ռուսերենով, ուրեմն քաղաքակրթության օրրան է կոչվում, Մարշալ Լանգ,
1970 թիվ Լոնդոն, ռուսները Մոսկվայում վերցրել դա թարգմանել են, վերնագիրը կեղծել են եւ այդ վերնագրի ուրեմն ոչ թե Հայաստանը քաղաքագրչանորան, ինչպեսին գրել է հեղինակը, այլ հեղինակի միտքը գողացել են, այլասել են, փչացրել են եւ հրատարակել են հայերը ստեղծագործ ժողովուրդ։ Ուրեմն դա բոլորովին այն է, տեսեք Հայաստանը քաղաքագրչանորան, Հայաստան ուրեմն հայերը որպես ստեղծագործ ժողովուրդ։ Դե ստեղծագործ ժողովուրդը նաև ռուս ժողովուրդը, որ մի ժողովուրդը ստեղծագործ չի, բայց այդ ժողովուրդների մեջ մի քանիսն են, որ Աստծո հետ գործ են ունեցել եւ Աստվածընտիր են։ Դուք հիշեցեք նաև, այստեղ գլուխ գովելու համար չեմ ասում, այլ իրականությունը։ Հայաստանյաց առաքելական եկեղեցին հիմնադրել են ուրեմն Քրիստոսի երկու աշակերտները։ Դրա համար մեր եկեղեցին կոչվում է առաքելական, Թադեոս եւ Բարտողոմեոս առաքյալները։ Պարզ է, աշխարհում կան եզակի եկեղեցիներ, որոնք հիմնադրվել են ուրեմն Քրիստոսի անմիջական աշակերտների կողմից եւ դա մեր համաշխարհային պատմական եւ հպարտությունն է եւ առաքելությունն է եւ ուրեմն նաեւ հոգացողության առարկանն է։ Հայաստանն աշխարհի այն երկիրն է, որտեղ առաջին անգամ ոչ միայն ինչպես Նոյի պատումի մեջ է ասվում արարվեց խաղողը Նախիջևանում, հիշում եք պատկերը, որ Նախիջևանում տնկվեց առաջին խաղողի վազը, այնտեղ առաջին անգամ խաղողը հասունացավ եւ հայերը գինին հանեցին եւ վայելեցին։ Դրա համար մենք արաղի ժողովուրդ չենք, մենք գինու ժողովուրդ ենք, հասկանում եք ոնց է։ Դրա համար մեր պոեզիայի մեջ արաղի գող չկա, կա Թասդ բեր, կարդացեք Չարենց, Սևակ, դուք դրանք շատ լավ կհասկանաք, եթե իհարկե չգիտեք եւ կներեք, եթե ասում եմ կարդացեք, իմացեք, որտեղ ես պարտավոր եմ նաեւ որպես ուրեմն ասելու ձեզ այն, ինչ որ իրականություն է։ Հիմա սա ինչ է ասում, նաեւ հայկական լեռնաշխարհում հենց Նախիջևանում եւ ուրեմն այս Խորվիրապի Հայաստան Եչմիածնի Վաղարշապատի այս երանգյունու մեջ Նախիջևան ուրեմն Էչմիածին Խորվիրապ այս երանգյունու մեջ նաեւ Հայաստանը դարձավ աշխարհի պետականորեն քրիստոնեությունը կրոն եւ գաղափարախոսություն առաջադրած եւ հռչակած առաջին պետականությունը 301 թվականին Տրթադմեցի եւ Գրիգոր Լուսավորիչի ուրեմն համագործակցությամբ, որտեղ թագավորը վերևում է, Լուսավորիչը զբաղեցնում է երկրորդ աթոռը եւ ով որ այս կանոնը խախտում է, նա ուզուրպատոր է, հաջորդի շահերի դավաճան է եւ նա հայաստանյաց առաքելական եկեղեցին սեփականաշնորհած անձ է եւ սրանք մի օր կչքվեն այն բարձունքներից, որտեղ պետք է լինի պետականության մեջ մեր եկեղեցին իր տեղով։ Հիմա ուրեմն ասում եմ կոնկրետին որոշ առաջարկներով։ Տեսեք մեր տիպի ժողովուրդներ, որոնք վերակառուցման խնդիր են ունեցել, շատ են եղել, օրինակ, եւ շատ աղետի ենթարկված ժողովուրդներ են եղել։ Իհարկե մեր աղետը շատ ավելի մեծ է, որտեղ մեր տարածքները ռուս-թուրքական տանդեմը հետևողականորեն մեր ձեռքից վերցնում է։ Եվ այդ իմաստով հայոց ցեղասպանությունը նման չի հոլոկոստին։ Հոլոկոստը իրականացել է Եվրոպայում, որտեղ հրեաները միթիս հողի հայրենիք չունեին, բայց մեր հայրենիքը մեր ձեռքից տանում են եւ այստեղ չափազանց ճիշտ է մեր ժողովրդի հանճարեղ զավակներից մեկը, երբ ուրեմն Հրանտ Մաթեոսյանը երբ ամեն անգամ կրկնում ասում է եւ ես ձեզ որ կարծես թե արդեն շատ եմ ձեզ համար կրկնում, որ հայրենիքները մեկընդմիշտ չեն դրվում, հայրենիքները նվաճվում են ամեն օր, դուք չեք նվաճում, ուրիշը պատրաստ է կվերցնի կտանի եւ դուք տեսաք թե հերթական անգամ պատարը ռուս-թուրքական, ադրբեջանական տանդեմն ինչպես մեր ձեռքից տարավ իր ուրեմն տխմար ղեկավարության պատճառով ռսահաճ եւ տակետ իհարկե գավառամիտ եւ նյութակեր գանձակող, որովհետեւ տարօրինակ բան է որ փոխանակ բանակ ունենայինք մենք Արցախում իրական, ուրեմն սրանք ունեին գեներալների թաղամաս, գեներալ չկար, բայց գեներալների թաղամաս կար։
մենք տեսանք, թե գեներալները քանի կոպեկ արժեն եւ ինչպես Եվլախի մատույցներում ինչպես նվաստացան եւ գոլոշիացան։ Իհարկե կարող է ոսկե աստղերով կան, բայց իրենք գոյություն չունեն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, բայց այսպիսի ճակատագիր եղել է նաեւ գերմանացիների հետ, տարօրինակ ցես չթվա։ 1945 թվականին Գերմանիան փլատակների էր վերածված բառնից բուն իմաստով եւ գերմանացի ժողովուրդը բարոյազրկված էր 16 միլիոնից ավելի զոհեր ուներ, այն գորուստներ ինչ որ ունեցել էր ահռելի էր եւ այլն եւ այլն։ Բայց այսօր դուք տեսնում եք, որ կարծում եմ, որ հիմա ոչ միայն կարծում եմ, ես գիտեմ, որ Գերմանիայում մեզ լսողներ շատ կան, մեր հայրենագիտներ, հիմա կա մի Գերմանիա, որը ձեռք է մեկնել աշխարհի հազորներին եւ տնտեսական առումով տագն է դրել Ռուսաստանին, չնայած Ռուսաստանից սովետական միությունից կրել է ֆիզիկական պարտություն։ Գերմանիան հիշեք, թիվ եմ ասում, 1946-ից մինչև 1961 թիվը 100%-ով վերականգնվեց եւ զարգացավ։ Մինչև 1953 թիվը ամբողջովին վերականգնվել էր, որից հետո նա կատարելագործվեց 61 թիվ։ Պատկերացնում եք, Ռուսաստանը մինչև հիմա նռռում է ուրեմն իր տափաստաններում եւ ուրեմն այլանդակության բաներով է զբաղվեց, վնասելով հայերին, վնասելով լեհերին, վնասելով ուրեմն ուկրաինացիներին եւ փորձելով իր դիակը քաշ տալ այս ժողովուրդների հաշվին, փորձելով ապրել։ Տարբեր ճակատագրեր են, տեսնում եք, հաղթած պետությունը պարտված է, ջախջախված պետականությունը վերականգնված։ Ինչից է դա գալիս, որտեղ Գերմանիան ունեցավ կամք, գերմանացին կարողացավ իրեն վերագտնել, իհարկե նաև գերմանացին ունեցավ քաղաքական մի ղեկավարության, որը առաջնորդեց Գերմանիայի այդ զարգացումը եւ դա Կոնրադ Ադենաուերն էր, ուրեմն Լյուդվիգ Էրհարդի հետ միասին։ Մենք ունեցանք 3 նախագահ, 3-ն է դավատիր, 3-ն է ռսակոց եւ 3-ն է ռուսական շահեր ռեալիզացնող, որոնք ինչքան որ մենք տեղեկատվություն ենք ստանում, կոպիրկինի տնից դուրս չեն գալիս, այսինքն կառավարվում են, հավանաբար։ Մենք ունենք եկեղեցու պետ, որը ուրեմն մեր պետության դեմ պատերազմ կազմակերպած պետության ղեկավարից ստանում է շքանշան Լենինի երևի, բայց ստանում է նվաստանալով, գնալով ուրեմն Ռուսաստանի դեսպանատուն, միշտեր Ռուսաստանի դեսպանը ոչինչ է հայոց հայրապետի Տիտղոսի եւ Աթոռի համեմատությամբ։ Եթե բարգեւեր տալու, եթե նույնիսկ կաշառքեր տալու, դա պիտի տար Էջմիածնում, հայոց հայրապետի նստավայրում, եւ ոչ պիտի գնային ուրեմն այնտեղ գործարքներ եւ այլն եւ այլն, եւ քծնելը նայեցեք։ Մեր ժողովրդի որոշ հատվածի մեջ քաղաքական դասի դա դարերի պատմություն ունի։ Քծնանքը բացի վատությունը ոչինչ չի բերում։ Ուրեմն դուք դա տեսաք Սպիտակ տանը Զելենսկու եւ ուրեմն Թրամփի հանդիպման ժամանակ պատվի եւ արժանապատվության գնահատականը դուք տվեք։ Ուրեմն սա Գերմանիան էր։ Երկրորդն եմ ասում։ Դուք գիտեք, որ պատերազմի ավարտը ճապոնացիների համար եղավ աղետալի, ուրեմն ճապոնացիները 2 միջուկային հարված ստացան, 2 քաղաք բոցավառվեցին մի ռումբերով, բայց հիմա հարց եմ տալիս, դա իրենց համար վերք չէր, դա իրենց համար ցեղասպանություն չէր, հիմա ես դնում ենք կողքին, նայում ենք, թե աշխարհի ամենադինամիկ զարգացող պետություններից մեկը որն է, անշուշտ Ճապոնիան է, որը նաև Հայաստանի Հանրապետության համար, իդեպ նաև առաջին հանրապետության շրջանում եղել է շատ բարյացակամ եւ բարեկամ պետություն։ Ճապոնիան ձեզ օրինակ, 2 միջուկային ատոմային հարված, մնացածի մասին չեմ ասում, եւ այլն եւ այլն, եւ ահա այսօր կա այն Ճապոնիան, որը կա 30 տարի է, մենք չենք կարողանում մի գումարի քաղաք վերականգնենք։ Կերան ու կերան, էլ հյուսիս հարավ, հարավ ու հյուսիս, դեպի Գումայրի Երևան, ճանապարհ, ասֆալտ ուտելով մեռան, սևացան, գույներն անգամ ասֆալտի գույն դառավ, բայց գանձագողությունը տարել ազգային բնավորություն եւ դա խայտարագություն է, երևի թե։
ուրեմն խայտարակությունը երևի թե չէ, ազգային բնավորություն, ասֆալտ կլելը, ուրեմն երևի թե բնավորություն է, բանակի փոխարեն, գեներալի փոխարեն, գեներալի թաղամաս ունենալը երևի թե ազգային բնավորություն է, սրանք դաժան բաներ են եւ ժողովուրդը պիտի դիմակայի նման գայթակղություններին, որովհետեւ ուրեմն այս աշխարհում դուք տեսաք, որ 44 օրյա պատերազմին հայկական խոսքն ասեմ, հա, ով հայ ժողովուրդ, եղունգ ունես գլուխդ քորի, մնացածը դու գիտես, ինչպես որ ստացվեց, ուրեմն քո բարեկամը քո ոխերին թշնամին է, սա էլ հաշվի առ ու շարժվիր առաջ եւ մի հենվի միայն քո աստվածներին, հենվի միայն քո ուրեմն արքաներին։ Հիմա ուրիշ օրինակ ասեմ, վերականգնված երկրներից մեկը Հարավային Կորեան է։ Երևան դուրս եկեք, երևի թե պատկերի համար եմ ասում, հավանաբար 100 մեքենայից 90 հավանաբար հարավկորեական մարդատար մեքենա է, էլ Kia, էլ Hyundai, էլ չգիտեմ, եւ այսպես շարունակեմ, էլի տեսնում եք, մտնում եք տներ, Samsung, LG եւ այլն, լվացքի մեքենա, այս ամեն ինչը ջերուցում եւ այլն, այդ ուրեմն գիտեք հիմնական մասը կորեական արտադրությունն է, չեմ ասում, որ ասում են աշխարհի լավագույն տանկերից մեկը, որի համար պետությունները հոգի են տալիս, կորեական տանկերն են։ Իսկ դուք գիտեք ինչ էր Հարավային Կորեան 1960-70 թվերին ամենաայլանդակ հետամնաց երկիրը, օլիգարխիկ, կարծես Հայաստանի քրեական օլիգարխիայի իշխանություն էր, ընտանեկան բիզնեսներ, հանցագործություններ, ուսանողական ցույցեր, Սեուլում գնդակահարություններ ուսանողների, գեներալներ, որոնք արյունից չէին կշտանում իրենց ժողովրդին։ Ուրեմն 1970 թվերից Հարավային Կորեան ունեցավ դեմոկրատական հեղափոխություն եւ ես կարծում եմ, ենթադրում եմ, որ Հարավային Կորեայի ժողովուրդը հավերժ երախտապարտ է լինելու Կիմ Դե Ջունին, այն առաջնորդին, որը արեց մոտավորապես թավշյա հեղափոխություն, այնքան է թավիշ չէ, բայց խաղաղ հեղափոխության ճանապարհով փոխեց երկրի զարգացման ընթացքը եւ նաեւ չեբոլները դա ուրեմն ընտանեկան հսկայական մոնոպոլ կառույցն էին, այնպիսին ինչպիսին Սերժի Ռոբերտի օլիգարխներն էին, որոնք մի փշտոցով փախան հեղափոխությունից, հիմա Ռուսաստանի ճահիճներում գործ են ուտում, հետո ինչ-որ հոխորտում են, ում ձեռ տվեցին փախան Ռուսաստան, պարզվում է գող ավազակները բուծվել էին Հայաստանում մեր ցավալիորեն, որտեղ դրանք են մեր ժողովրդից են, գնացին այսպես, մի խոսքով Հարավային Կորեան կարողացավ զարգացման ճանապարհ գտնել եւ այսօր կա այն Կորեան, որի արտադրանքը կարծում են, որ յուրաքանչյուրիդ ձեռքի մեջ է, գրբանում է հեռախոսներ, iPhone-ներ, ինչ ասեմ, համակարգիչներ եւ այլն, որտեղ դրանք եւ որակով են եւ համեմատաբար էժան են, հասանալի ցանկացածի համար։ Եվ այսպես կա նաեւ ուրեմն դա էլ գիտեք ինչ երկիր էր։ Դա էլ ուներ մի ողերիմ թշնամի, այդ թշնամանք այդ երկրի մնաց ուրեմն Ճապոնիան է եղել, ցեղասպանություն, մարդասպանություններ, տասնյակ տարիներ ճապոնական սամուրայների տիրակալություն Հարավային Կորեայում եւ այլն, բայց այդ ժողովուրդը իր մեջ ուժ գտավ եւ կարողացավ ոտի կանգնել։ Եվ այսպես կարող եմ շարունակել։ Ես ասեմ ձեզ նաեւ, որ մեր օրերում շատ դինամիկ զարգացում ունի ձեզ քաչ հայտնի Վիետնամը, որը տասնյակ տարիների պատերազմների այդ ամեն ինչից հետո գտել է ինքը իրեն եւ զարգացման լավագույն ճանապարհ է ընտրել։ Հիմա Չինաստանի մասին չեմ ուզում ասել, որովհետեւ հիմա մեր խոսակցությունը ուրեմն Պուտինից Ռուսաստան մեր ժողովրդի մեջ մի մասի մոտ ուրեմն Պուտին, Սի Ցզինպին, Չինաստան եւ այսպես ուրիշ խոսակցություն չկա։ Հասկանում եք ոնց է։ Իհարկե շատ վատ է, որ այդպիսի բնավորություն ունենք եւ շատ օտարին շատ ենք հիշատակում, մանավանդ այնպիսի օտար, որը մեր երկրի համար աղետներ է կազմակերպել եւ սարքում է, բայց դա մեր բնավորությունն է, կարծում եմ, երբ կզարգանանք, առաջ կընթանանք, ավելի քիչ կհիշենք իրենց։ Հիմա ընդհանրական ասեմ եւ շատ ձեզ
չծանրաբեռնեմ։ Ինչպես եղավ, որ այդ երկրները զարգացան, գումարած նաև Չինաստանը։ Եթե 1970-80 թվականների ուսանողներ կա, ձեր մեջ հաստատ կա, դուք եթե կհիշեք, թե Չինաստանն ինչպիսի մի երկիր էր, որը հայտնի էր Հայաստանում եւ աշխարհում հայտնի էր իր ոսկե գրիչներով եւ չինական նեյլոն կոչվող վերնաշապիկներով, աղքատություն, սով, հեղափոխություն, կարմիր խունվեյբիններ, այսօր իմիջիալը դժբախտաբար այդ կարմիր խունվեյբինները ոսկեպարում Հայաստան ռուսների համար անցած տարի Ադրբեջան էին անում, Հայաստանի պետության հիմքերն էին ցնցում եւ անցած տարի այս տարվա համար հայ խունվեյբինները խոստացել էին դակ կարուն եւ չգիտեմ թե ժամար ձմեռն շատ, բայց ձմեռը շատ տաք էր, բայց իրենք սառա մեր խունվեյբինները սառեցին, ուրեմն ձմռան սառնամանիքի տակ եւ այսպես հիմա մրթմրթում են նորից խոսում են ինչ-որ իշխանափոխություն եւ այլն, անհետեցություններ, իհարկե իշխանափոխություն, բայց ժամանակին բարակայով եւ պարլամենտական ընտրություններով։ Հիմա ընդհանրական ասեմ ձեզ, որովհետեւ դա մեզ կոնկրետ է վերաբերում, հիշեք, յուրաքանչյուր ժողովուրդ, որը սովետական միության կործանումից հետո ուրեմն որոշեց վերադառնալ իր պատմական արմատներին, կոնկրետ եմ ասում, ուրեմն հարավային Կորեան թռիչքը ունեցավ եւ չեբոլներին, դրանք մոնոպոլ կառույցներ էին, այդպիսի ընկերություններ, անունը չեբոլ, դատարածված այդ LG, Samsung եւ այլն կոչվում են չեբոլներ, հանցագործ կառույցներ էին, վերափոխվեցին եւ դարձան լավագույն ընկերություններ։ Հիմա ինչպես վերափոխվեց ընդհանրական իմաստով հարավային Կորեան, առաջին աշխատասիրությամբ եւ աշխատանքով, առանց դրա ոչինչ չի լինելու։ Բայց ինչն էր խնդիրը, ուրեմն հարավային Կորեան վերադարձավ Կոնֆուցիոսի եւ կաթոլիկության մշակութային արմատներին եւ ծաղկեց, հիշեք, Կոնֆուցիոս եւ կաթոլիկություն, այն ինչ որ հարավային Կորեայում ուրեմն այդ բանն էր, այսինքն աշխարհայացքային իմացով տեղի ունեցավ հեղափոխություն։ Գերմանիան ամենացծունն է, դրա համար եմ ես Գերմանիան շատ վկայակոչում, Գերմանիան վերականգնվեց գերմանացական քրիստոնեության գերմանական ընկալման մշակութային արմատների վրա։ Կոնկրետ բան ասեմ, 1946 թվականին Ադենաուերը, որ այսօրվա Գերմանիայի հիմնադիրն է, հավաքում է իր համախոհներին քրիստոնյա դեմոկրատական այսօրվա կուսակցության անժամանալի կառույցին եւ հարց է տալիս, ինչպես կարող է Գերմանիան վերականգնվել եւ գլուխ են ջարդում, ինչ անեն, որովհետեւ ասում են դե ինչ եղել է, հոչենք ինչ անենք, Գերմանիան գործանենք, հարցը այսպես է։ Երկու պատասխան են ստանում։ Ադենաուերն ասում է, ժողովը համաձայնվում է կուսակցական ընկերային հավաքը եւ հետո շարժում է ճանապարհով։ Ադենաուերը բառացի եմ ասում, կոնկրետ ասում է ունենք մենք մի ճանապարհ դեպի ապագայի առումով, Գերմանիայի վերականգնման առումով, ասում է մենք կվերականգնվենք քրիստոնեության արևմտյան ուրեմն տարբերակների ուրեմն մշակութային արմատների վրա վերադառնալու բարակայով, կհիշեք, ուրեմն դա մշակութային արմատներին վերադառնալու ճանապարհով։ Ուրեմն ես հարավային Կորեան էլ ասեցի, իսկ Դեն Սյաոպին ինչպես վերափոխեց առաջնորդեց Չինաստանի փոփոխությունը, երբ ուրեմն ռուսական մարքսիզմին, որը ուներ ուրեմն չինական ընթերցում, այս ճանապարհ դրատեղ մեջտեղ բերեց Կոնֆուցիոսին եւ նրա ուսմունքը։ Եվ այսօր ըստ էության կարող եք ասել, որ ուրեմն Չինաստանը Կոնֆուցիոսի արմատների վրա կառուցվող երկիր է։ Չերկարացնեմ։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը գտնում է, որ եւ դա ապացուցված է ուրիշի փորձով, Հայաստանի Հանրապետությունը ուրեմն կարող է բացառապես մեր ձեր ուզած ձևով վերականգնվել որպես գիտաարդյունաբերական համալիր ագրոտնտեսությամբ եւ բարձր մշակույթով, այն մշակույթով, որ աստվածաշնչան էր, որի մասին Պարուս Սևակը խոսում էր։ Ուրեմն կարող է բացառապես
վերադառնալ զարգացման այդ փուլ, եթե նա կհիշի քրիստոնեության սեփական մեկնաբանությունը, այսպես մի քիչ կոպիտ ասեմ, եւ վերադարձը այդ ուրեմն քրիստոնեության շրջագծում ստեղծված ազգային մշակույթի արմատների վրա ուրիշ ճանապարհ չկա եւ այդ իմաստով ուզում եմ ասել որ այլապես դեմոկրատիա այլապես սովետական կարգ եւ այլն այս բոլորը շատ լավ բաներ են բայց սրանք ժամանակավրեպ են եւ անցողիկ են ուրեմն մենք կայուն կերպով կվերականգնվենք եթե կանգնենք ուրեմն այն արժե համակարգի վրա որ մեզ ավանդել են մեր եկեղեցին որպես դավանանք այն մշակույթը որ ստեղծել են մեր ուրեմն մտածողները ասեմ Անանիա Շիրակացի Դավիթ անհաղթ խոշորագույն փիլիսոփան Գրիգոր Նարեկացի այսպես կարող ենք շարունակել եւ ասենք Կոմիտաս Արամ Խաչատրյան ուրեմն կարող ենք ասել այստեղ Մարտիրոս Սարյան եւ այսպես շարունակ չթվարկեմ անշուշտ այդ բոլորի համար ձեզ առաջարկում եմ կարդալ Պարուս Սևակի այն դատողությունները որ Աստվածաշնչի եւ բանի ուրեմն մեր մշակույթի զարգացմանն են վերաբերվում եւ կարող եք շատ-շատերին կարդալ ուղղակի այստեղ տեղը չի բոլորին ասեմ բայց դրանք կարդացեք դուք կհասկանաք եւ հետեւեք Facebook-յան իմ էջերին ես դրանք ստատուսների կարճ բովանդակությունները տեղադրում եմ դուք դրանք կարող եք դիտել եւ այս հաղորդումների ժամանակ ձեզ նաեւ լրացուցիչ գրականության աղբյուրներ կասեմ իհարկե եթե ուզում եք Հայաստանն ապրի դժվարին դաժան բայց անհրաժեշտ շրջադարձ թե չէ գիշեր ցերեկ համաշխարհային քաղաքականություն ուրեմն վերլուծելը բերում է դատարկ մասնագիտության ուրեմն մեծ մասը դառնալու եք դիվանագետ այսինքն դիվան քշողներ դիվանին պարկել դիտել ուրեմն հերոստացուց խոսել Չարենցի հերոսի նման աշխարհի բաների մասին ինչպիսի մազութի համոներ եւ ունենալ հանձնվող հայրենիք կարծում եմ որ սա մեր ճանապարհը չի ես ասեցի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության տեսակետը որը համաշխարհային փորձի ընդհանրացումն է մեր նյութի վրա եւ ձեր մատուցված ձևով ուրեմն դրա համար մեզ պետք է վճռական շրջադարձ եւ աշխատասիրություն, պորոտախոսությունից հրաժարում, նաեւ թուրքի շներից, ռուսի քոցերից, խոլոպներից հրաժարվելու բաներ։ Եվ այսպես ուրեմն կներեք այդ լավ արտադրությունների համար, որտեղ մեր մեջ կան լափարոշների տեսակներ, որոնք չեկայի, ռուսական չեկայի գործակալներ են։ Այս ապուշները գիտեն, թե ուրեմն ռուսական սապոգն ավելի լավ է, քան թե ուրեմն չգիտեմ թուրքական յաթաղանը երկուսն էլ վատ են հիշեք այս բանը մեր ժամանակների լավագույն մտավորականներից մեկը ուրեմն Ռաֆայել Իշխանյանն ասում էր սրանով փակում եմ խոսքը Ռաֆայել Իշխանյանին հիշեք ասում էր ինձ համար ամենևին էլ կարևոր չի կլինես թուրք թե ռուս կարևորը լինես հայ եթե հայ չես ինչ ուզում ես եղի այսքան բան ստեսություն ձեզ ուրեմն դրա համար եղեք հայ քննարկեք Հայաստանը եւ Հայաստանի պետականությունը ամեն ինչ մեր ձեռքում է եւ ինքնիշխանություն եւ պետականություն ուրեմն այսօր վաղը մյուսօր ձեր ծորները կունենան այն Հայաստանը որի հիմքեր այսօր դուք կդնեք